Բարև Սերգեյ, բարև Նարեկ, բարև Արքոմիզի, բարև Հայաստան. Arm comedy հաղորդումը Arm comedy-ն դից չորա դենս էլ միտեսակ։ Դվայդը դուք դիտում եք Simpson-ներ բուրտ սերիալը, լավա՞ դենց, հա։ Այդ ու շատ երգիծական սկիզբ ստացվեց։ Այսօրվա հաղորդումը ձեզ համար պատրաստել են Հոմերո Սիմփսոնը եւ Արման Բարդումյանը, դիտեք այսօրվանի մեջ։ Բայց Բարդումյանը Սիմփսոնների մեջ չկար։ Կար, ուղղակի Բարդ Սիմփսոնի ամբողջ անունը Բարդումյան Սիմփսոն։ Բարդ, Բարդ, հա, օքեյ։ Լսեք, կարող է իմ պարոդիան է սանում, հա, ինչ որ։ Ինչ։ Երկար սպասված անդրադարձ ազգային ժողովին, ո՞նց են մեր սիրելի падգամավորները։ Հայաստան է գալիս ֆրանկոֆոնիան եւ ինչ ենք ուտելու այդ օրերին։ Անխնակ հարոզարշավ Հայաստանի ողջ տարածքով։ Օրնկությունը օրինականացնել թե ոչ, բանավեճ։ Գրծեր Կարլի ռեպորտաժը ամենատարեց կուսակցության հարոզարշավին։ Շարունակվում է Աթորամարտ 2017-ը, որտեղ զանազան քաղաքական ուժեր պայքարում են ազգային ժողով մուտք գործելու իրավունքի համար։ Ազգային ժողովը պատասխանատու սրտացավ աշխատանք է պահանջում յուրաքանչյուր պատգամավորից։ Դրա համար դիտեք երեկվա աշխատանքային երուզերը խորհրդարանից։ Դիտեք, դու էլ կդիտես։ Խնդրում եմ տեղադրել քարտերը եւ գրանցվել։ Գրանցում։ Գրանցվել է 15 պատգամավոր, մինչև ժամը 15:00 իրավունք ունեն գրանցման, սպասենք մինչև ժամը 15:00, եթե 66 պատգամավոր կգրանցվի, շարունակենք մեր աշխատանքները, եթե չէ, կհանդիպենք առավոտյան։ Ես էլ թազա դասից թռնելու ձև է։ Չէ, լավ հին ձև է, ես հեշ չի եղել, որ դες մի քանի հոգի նստի դասի ստից ու ասենք երբ Խաչիկյան մարդ չկա գնանք, էլի չէ կարել տենց։ Դե հիմա ոնց պատասխանեմ այդ հարցից, բա որ դասխեքս նայի այդ հաղորդումը։ Այդ հանցանքի վաղեմության ժամկետը անցել է, արդեն 70-ականները չեն։ Լավ, դիտենք երեք չի առաջի օրվա ազգային ժողովի աշխատանքային երուզերը։ Դե թե շրջանը, քարոզարշավ, հավաքներ, խոստումներ, այո, ոչ մի բան չեն խնայում նրա համար, որ ժողովուրդը իրենց ընտրի ու իրանք հնարավորություն ստանան էլի չգան այդ շենքը։ Լավ, իսկ նախորդ քարոյան ոնց անցավ։ Չես հանձնվում, հա։ Չի ամել նախորդ քարոյան երեխաներին եկել դիտելու, երեխաներին չեն քաշի։ Քվորում չունենք։ Ես կարծում եմ երեխաներին պետք է ծափահարենք եւ կընդունենք երեխաներին։ Երևանի Բենյամին Ժամկոչյանի անվան թիվ 119 ավագ դպրոցի ուսուցիչներ եւ աշակերտներ։ Հիմա ինչ պետքա սովորեն Բենյամին Ժամկոչյանի անվան դպրոցի սաները, հա։ Ես հարց եմ տալի, ինչ պետքա սովորեն ձեզանից, որ եթե իրանք էլ լավ սովորեն, տնայինները ժամանակին անեն, կարողա մի օր ընդունվեն նենց գործի, որտեղ կարելի է ընդհանրապես չգնալ, բայց աշխատավարձը կատար։ Մեգոնի Գալուսակյանին տեսան։ Այդ մի պլյուս, այդ հսկայական պլյուս է, Սերգեյ, հսկայական։ Լավ։ Շարունակենք։ Երբ պատգամավորները չեն գնում գործի, Arm Comedy-ն գնում է իրենց քարոզարշավը լուսաբանելու։ Հանրապետականի քարոզարշավի շրջանակներում վարչապետը մոտիկից եւ անմիջական շփվում էր ընտրողների հետ։ Ու երբ ասում ենք մոտիկից ու անմիջական, նկատի ունենք շատ մոտիկից ու շատ անմիջական։ Դու ցավը տանը մեզ խերջին կռուզիտ եք անում։ Գոնե կռուզիտանելը դժվար է։ Հանրապետականի քարոզարշավը շարունակվեց մի քանի հանդիպումներով։ Հանդիպումների մասնակիցները վարչապետից հետաքրքրվեցին, բա Միրան Պողոսյանը լինելու է կառավարությունում։ ԴՀԿ-ի նախկին պետը։ ԴՀԿ-ի պետը նախկին չի լինում։ Դուք որտեղ եք տեսնում նրան։ Խորհրդարանում թե կառավարության կազմում։ Ազգային ժողովում։ Թե չէ, դա կախված է ձեր վստահության քվեից։
Պարոն Պողոսյանին կառավարության կազմում չեմ տեսնում։ Չգիտեմ վարչապետը ոնց, բայց ես մի տեսակ անհանգիստ եմ այս հայացքից։ Ոնց որ հոգիս մի պահ սարցակալեր, հետո փշրվեր։ Ծվրվենք այլ վայրեր, հա՞։ Գավառում հանրապետական տեխնացու Տիգրան Արզականցյանը մի հատ նենց քայլ արեց, նենց քայլ, որ ասենց ուղղակի մրցակիցներին շանս չթողեց։ Աշխատատեղերի մեծ խնդիր կա։ Ես Արտաշատից տեղափոխում եմ Քևեր Սպիրտի գործարանը։ Բում, այսպես Միքայելովչալ մի լոնքով առաջ անցավ Տիգրան Արզականցյանը։ Ստեղ իհարկե շատերը կմտածեն կարելիա կրկնօրինակել այս քայլը, օրինակ Սևան տեղափոխել Ձկան պահածոների գործարանը, Գորիս տեղափոխել Լոբու գործարանը, Հոկտեմբերյան տեղափոխել։ Հասկացանք, հասկացանք, պետք չի։ Լավ, հակից ինչ կա։ Բայց ոնց էին պարոդյանը փորձում արել, ասես թե։ Ինչի, երբեք, Սիրգե, ես տես բան կանեի։ Չէ, եթե Նարեկ ասում է պարոդիա չի անում, ես հավատում եմ, ուրեմն չի անում։ Հա, իհարկե իրա պարոդիան եմ անում։ Այս ամեն ինչը արժեցել է մոտավորապես 3000 դրամ, սա երիտասարդականի անցումից գնացել, ես էլ Մալացիայից եմ գնել։ Ինձ թվում է սա կտորից չի, ինձ թվում է սա ինչ-որ ռադիոակտիվ թափոններից է, որտեղ ոնց որ դանդաղ քաղցկեղ է պատճառում։ Բայց փողկապը իրանն է։ ՀԿԺԿ Դաշինքի պատգամավորի Թեկնածու Վահագն Խաչատրյանը համարում է, որ ընտրությունների հանդեպ հասարակական վստահության պակաս կա։ Նախընտրական հանդիպումների ժամանակ նա նկատել է, որ քչերն են շփվում Թեկնածուների հետ ու կարծիք հայտնում։ Այո, ճիշտ է, վստահության պակաս կա, բայց վստահության պակաս կա նաև առաջադրված Դաշինքների մոտ։ Իմացել եք, որ Դաշինքներից մեկը 126 տեղամասում կարող հանձնաժողովի անդամ նշանակել, բայց չի նշանակել։ Չեմ հավատում։ Ո՞վ տենց բանկաներ։ Ո՞վ ՀԿ Դաշինքը 126 տեղամասային ընտրական հանձնաժողովներում նշանակումներ չի արել։ Ոպս, հենց իրանք էին ոնց որ անհարմար բան ստացվեց։ Ծարուկյան Դաշինքը առաջին քայլը արեց թոշակառուների վիճակը բարձրացնելու համար։ Ինչ կատարվեց հենց նոր։ Ոնց է Դաշինքի հակիրճ ամփոփումներ մի վիդեոյի մեջ։ Բա որ տատիկի թև հանկարծ տարածաշրջանի ամենապնդող տատին են ընտրել։ Իդեպ սա նաև Դաշինքի կարգախոսն էր ու նախընտրական ծրագիրը մի վիդեոյում։ Իսկ Դաշնակցությունը հյուրընկալվել էր Արի ամուսնանանք հաղորդաշար։ Այդ հաղորդումը չկա էլ։ Հա՞։ Բա ուր են գնացել ուրեմն։ Եթե նույնիսկ գնում ես աշխիկ ուզելու, նայում ես այդ աշխա ընտանիքի գերդաստանի կենսագրությունը, մարմնական առավելությունները, թերությունները, խասիաթը, նույնը քաղաքական ուժերն են։ Չէ, բայց ձեր շայրից չի գալիս ձեզ ընտրելը նույնականացնել աղջիկ ընտրելու հետ։ Ինչինից հավեսով ժողովրդական բան ասեց։ Իրանց շայրից չի դա գալիս։ Ինչի ախր հագին նման է։ Իրանք 127 տարեկան են, հասկանում ես, 127։ Դա նույնիսկ տանը մնացած չի, դա այնքան տանը մնացած է, որ արդեն 3 անգամ է տունը հասցրել փոխվել։ Կենտրոնանանք պոզիտիվի վրա։ Բայց հիմա ցակով վերադարձել։ Դավ, դավ, ուզեք ջեք ցակով վերադարձել։ Եվ ոչ միայն։ Ելով։ Շնորհակալություն հարցի համար։ Ես գտնվում եի գործողման մեջ, գործնական հանդիպումներ ունեի։ Մեկա չհասկացա, Ելովա վերադառնում։ Ոնց, բեղերը, հլի մի հատ զում արեք նայենք։ Տեսնում ես, վերադառնում են։ Նո, հա, վերադառնալու վրա են, հա։ Մինչև ապրիլ 2-ը ստեղ են։ Մի քանի կուսակցություն վերջապես անդրադարձան Հայաստանի ամենաօրհասական խնդրին։ Այդ մի քանի կուսակցությունները զգացին, որ Հայաստանի համար մեկ խնդիրը արծարծված չէ եւ արծարծեցին այն։ Հետո մի փոքր շունչ քաշեցին ու նորից արծարծեցին։ Ընդհանուր առմամբ դες մոտ մի կես ժամ արծարծում էին։ Այո, խոսքը իհարկե մայմնավաճառությունը օրինականացնելու մասին է։ Ասմակ լիցենզիայով լինի, այսինքն օրինական հարկային դաշտ մտնում։ Անպայման։ Անպայման, բավոց։ Նա պետք է ասեմ բժշկական ստուգումը։ Եթե սպասարկում ես բոսաշրջիկների։ Ֆայ։ Ֆայ։ Չէ,
ce stați la vezi mă, că ghidem. Mirobea, bă, te tegațineriin են սпасարկում, բուրժ զննում պետք չի, հա? Այ, տեղացիները պարկեշտ ու պահպանողական մարտիկ են, նրանց բան չի սпарնում։ Տեղացիները չեն օգտվում, տեղացիները պաշտպանվում են։ Լավ, լավ։ Չկտրվենք թեմայից, շատ հետաքրքիր ու վարակիչ թեմա է։ Իսկ եթե չեք օրնակացնում, ինչի՞ չեք բռնում։ Օրինակ ես միշտ գտնում եմ որ Փարիզը կամ Ֆրանսիա շատ ավելի բարոյական երկիր է քան թե Հայաստանը Երևանը Էսպայի։ Ինչու՞։ Երևանում քաղաքի ցանկացած հատվածում տեսնում ես այդպիսի Երևան։ Նաշնոյ այդ գիշերային ակու, գիշերային դպանը թիթեռնիկներ։ Գործություն, այո։ Դա չի կարող լինել։ Չի կարող այդպես լինել։ Այսինքն ինչ է հիմա օրինականացված չի։ Հիմա դա դա չի դատապարտվում։ Հերթով, նախ Ֆրանսիան, Գերմանիան ավելի բարոյական չեն, որովհետև նույնիսկ նորմալ քաբաբ սարքել չգիտեն։ Երկրորդը, ինքը թիմա դատապարտվում է։ Դժե, մարմնավաճառներին նույնիսկ չեն նստացնում, չեն դատում։ Հա, բայց դատապարտում են։ Ո՞վ է դատապարտում։ Տատս, տատս միշտ դատապարտում է։ Իսկ իմ տատն էլ է միշտ դատապարտում։ Դազմիր Արամայիսով նա միշտ ասում է, այդ ինչ վատ բան է։ Արա, այդ ինքնության առևանգումը այն ինչ որ դու անում ես։ Ո՞վ է իմ տատն էլ է Դազմիրը։ Լավ, լավ, անցնենք կոմունիստերին, որ բոլորի սրտով լինի։ Իրանք են արծարծել սա։ Արծարծերասիրու պրծար։ Կոմունիստների ժամանակ մամնավաճառություն չի եղել։ Բացարձակ։ Ես ասեմ, մեկ ծիծաղի։ Հիմա դե ծիծաղը թարգեք ժողովուրդ, լուրջ թեմա են կարծարծում ստեղ։ Հիմա ինչ ընդհանրապես մամնավաճառություն չկար։ Ինչ է ստիպում բացի փակագծերը։ Չէ ստիպեմ։ Թող լրագրողները ստիպեն։ Ես ասեմ, կային ներողություն, մարդիկ, որոնք եզակի էին և ամբողջ ազգը ճանաչում են նրանց, ես ձեզ հավատացնում եմ։ Ասում են, այն ժամանակ տակից են արել, պարոն։ Ներողություն։ Այն ժամանակ տակից անելու տեխնոլոգիան դեռ հայտնաբերված չէր։ Լրիվ ուրիշ բանի մասին են խոսում։ Ինչ նկատի ունի բա։ Դե որտե՞ղ ակնհայտ չեն արել դա։ Լավ, լավ, ակնհայտ չէր։ Ու գներ այն ժամանակ լրիվ ուրիշ էին։ Սովորական ուսանողը իր ստիպենդիայով ամսական կարար գնար Մոսկվա, դիմեր այդ եզակի մարդկանց, որոնց ազգը ճանաչում էր ու հա, բայց տակից, մեկ այդ ամեն ինչը տակից էր արվում։ Այո, այո, հետո որ հոգնում են վրայից մեկ-մեկ դնորից տակից։ Ներողություն, դուք գնացեք ձեր ծնողներին, ձեր պապիկներին, ձեր տատիկներին հարցրեք։ Տակից ոչ մի բան չի եղել։ Հա։ Տեսնում ես, տակից բան չի եղել։ Բայց ամեն դեպքում մի հատ կարելի է ճշտել պապիկներից, ոնց որ ասեց։ Օրը չէ, ձեռքս չի գնում, զանգեմ։ Տեսնում ես, ուրեմն բարոյական է։ Իսկ ակոնի ոչ գերմանացին կամ ինեն հոլանդացին հաստատ կզանգեր պապիկին ու տենց հարց կտա 100%։ Լավ, ի դեպ տակից անելու մասին։ Մեզ Arm Comedy-ին քաղցր PR գործիկ դարձեց մի կուսակցություն, որից ամենակիչն ենք սպասում, որ մեզ կդարձնի PR գործիկ։ Այո, մեզ տրոլինգ են արել մի ուժ, որը նույնիսկ չենք սպասում, որ գիտի տրոլինգ բառը ինչ է։ Arm Comedy-ի տղաները Հայաստանի կոմունիստական կուսակցությանն են ընտրելու։ Հետևիր նրանց օրինակին, քվեարկիր 7-րդ համարի օկտին։ Նարեկ Դայել, այդ ես չէի, այդ Հայրիկյանն էր։ Ո՞վ։ Նոր Հայրիկյանը։ Այո, այո, ես էի տղաներ։ Ու այսպես ակամա մենք դառանք գովազդային գործիք ու կոմունիստները մեզ հիմա անխնա արծարծում են։ Տակից։ Անպայման չի դաշեշտել։ Մնացեք մեզ հետ։ Մնացեք մեզ հետ։ Եվ այսպես վերջապես, վերջապես երկար սպասված ակտիվացում արտգործ նախարարությունում։ Ինչ։ Նախարարը ասուլիս է կազմակերպել ԼՄ-ների հետ։ Չասեցի հեղափոխություն։ Երկար սպասված տարիների աշխատանքը բերեց իր արտգործ պտուղները։ Ինչ պտուղներ։ Քաղցր, դարեք, քաղցր դիվանագիտական պտուղներ։ Հայաստանը պատրաստվում է ֆրանկոֆոնիայի 15-օրյա տոնակատարություններին։ Ծրագիրը բազմաժանր է ու հագեցած։ Դեսպան Շարպանտյան ընդգծում է պետական աջակցության կարևորությունը։ Ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության անդամ երկրները ստանձնել են ֆրանսերենի տարածմանը նպաստելու առաքելություն։ Այո! Սա մեզ ինչ է տալիս։ Նրանք մենք ստանձնել ենք ֆրանսերենը տարածելու առաքելություն։ Եվ որն է սրա le plus, Սերգեյ։ Դրա պլյուսը, որ մտնում ես մարալիք ու կարող ես ասել «Բոնժուր մաշերի, moi j'aime deux choses, toi et la rose. La rose pour un jour et toi pour toujours». Ուվերջ։
քիչա, խզարում ենք։ Հայաստանն իմ կարծիքով լավագույնս կատարում է այդ պարտավորությունը։ Այդ մասին են վկայում հայկական իշխանությունների պատրաստակամությունը աջակցել մեր այս ֆրանկոֆոն տոնակատարություններին։ Ուզում եմ դուրս գան արեք։ Զսպի, զսպի։ Չեմ կարողանում այսքան տարի մեջը զսպել եմ փոքրիկ ֆրանկոֆոնին, հիմա դուրս է գալ։ Զսպի, դե չէ, նայ վնաս կտամ ես փոքրիկ։ Լավ, լավ։ Շարպանտի, բա ո՞նց անցավ հայ ֆրանսիական վերջին հանդիպում Փարիզում, հա՞։ Շարպանտի։ Դե Ժան-Ֆրանսուա Շարպանտի, մեր նեղ ֆրանկոֆոն կրուգում Շարպանտի կամ Ժորիկ։ Ժան-Ֆրանսուա Շարպանտին առանձնացնում է Ֆրանսիայում ստորագրված 3 համաձայնագրերից 2-ը, որոնք վերաբերում են կրթական ոլորտին, մասնավորապես միջբուհական փոխգործակցությանը։ Հայ-ֆրանսիական բարեկամությունում դեսպանը սակայն մի բաց թողում է տեսնում։ Ինչ բաց թողում։ Բարսի։ Չէ, մեծ բաց թողում, հա։ Տարիքով բաց թողում, հա։ Alles Lügen hier. Tati, was ist hier? Azami, dann was los? Alles Lügen. Արա հա, տատին գերմանաֆոն էր, չէ՞։ Բայց տատուն էս վերջերս շատ չենք շահարկում։ Դե տատին դեմ չի։ Էտա խնդիրը, Շարպանտի։ Le fait des autorités arméniennes. Մեր երկրների միջև դիվանագիտական հարաբերություններ հաստատելուց հետո 25 տարվա ընթացքում կայուն եւ դինամիկ զարգացել են քաղաքական ու մշակութային հարաբերությունները, սակայն առևտրատնտեսական կապերը մի փոքր հետ են մնացել։ Այս ուղղությամբ կողմերն անցած շաբաթ պայմանավորվեցին ակտիվացնել ջանքերը։ Հա դե մի կտոր հաց ուտենք ու այդ տնտեսականը զարգացնենք։ Մի կտոր հաց ուտենք։ Նախատեսվում են կլոր սեղան քննարկումներ տնտեսական տեղեկատվական տեխնոլոգիաների թեմաներով։ Լինելու են նաև կինոդիտումներ, մշակութային և գաստրոնոմիկ միջոցառումներ։ Գաստրոնոմիկ միջոցառումներ։ Դուսուս մնա, Կարլ։ Քեզ ոչ մեկ չի ուղարկելու տեղ։ Ես բայց դու էլ դից լավ կներ չմասնակցես գաստրոնոմիկ միջոցառումներին։ Լավ, Կարլ, դու կգնաս գաստրոնոմիկին։ Ուրա։ Զահրմար։ Restez avec nous, s'il vous plaît. S'il vous plaît, mon ami. Eh oui. Nous vous aimons beaucoup. Je ne mange pas 6 jours. Je ne mange pas 6 jours. Տես մի բան։ Իսկ ինչու են այդքան մարմնավաճառներից խոսում ես քանի օրը։ Իրանի նոր տարին է, լիքը իրանցի է քաղաքում, չգիտես։ Հետո։ Դե հո չեն եկել, որ գառնի գեղարդը տենան։ Մենք նամակ է գրել Woman Drastamat Kamo Janfidayan։ Նա ասում է, ինչու՞ չեք անդրադառնում դաշնակցությանը։ Եվ մենք որոշեցինք օգնել իրենց ուղարկել մեր ամենասիրված միակ փոքրիկ լրագրողին։ Որ հավասարաչափ լինի լուսաբանումը։ Դիտեք Կարլի ռեպորտաժը։ Այդ Կարլն էր։ Գիտեմ, որ սիրված ասի կարողա չմտածեք, որ Կարլն է, բայց Կարլն է գնացել։ Արմ կոմեդին այսօր գտնվում է Ծաղկաովետ գյուղում։ Մենք այսօր այստեղ ենք, որովհետև դաշնակցությունը այսօր անցկացնում է իր քարոզար շավը հենց այս գյուղում։ Դուք եկել եք այս միջոցառմանը։ Այո։ Ինչ միջոցառումը։ Դե նախընտրական երևի, իստում է նախընտրական քարոզչության համար է։ Պարոն Ռուստամյան, նկատած կլինեք, որ ձեր քարոզար շավը շատ հանգիստ է անցնում, առանց ինչ-որ սկանդալների։ Չեք ուզի ինչ-որ սկանդալ մտցնեք, թե չէ մյուս կուսակցություններում սկանդալ կա։ Մենք դրա կարիք չունենք, մենք հենց հանգի ավելի ակտիվ անա էլի։ Մերը հենց այդ բանի ժամանակ Միտերանը մի հատ լավ խոսք ուներ, ասում են, մերը դանդաղ ուժ է։ Դանդաղ արտասահմանյան։ Դանդաղ, այո։ Իսկ ինչ եք պատրաստել դաշնակցության հյուրերի համար։ Պար, ասմունք։ Լրիվ։ Այո։ Մենք վերել ենք մեր ջերմ հոգիները։ Ինչ որ չեք պատրաստում, դրոշ վառեք։ Չէ, չէ, չէ։ Երբեք ծայրա հեղությունների չենք դիմել, չենք դիմում եւ չենք էլ մտադիր դիմելու։ Ինչպես է գնահատում ձեր շանսերը հաշվի չառնելով ներկապային հաղթանակի ձեր նախադրյալները։ Դե հաշվի չառնեմ ներկապային հաղթանակի նախադրյալները, լավ չի լինի։ Ես կարծում եմ, որ հաղթանակի նախադրյալները իսկապես կան եւ շանսերն էլ վատ չեն։ Վստահորեն իմ քվեներ կտամ դաշնակներին։ Դուք որոշել եք, որ իրանց պետք է անել։ Այո, ես նախորոք որոշել եմ։ Շատ լավ։ Իսկ դաշնակցությունից ասեք կոնկրետ ու՞մ եք հավանում։ Չէ, դա չեմ կարող ասել, որովհետև գաղտնիություն եմ ապահովում։ Դուք արդեն ասեցիք, որ իրանց եք ընտրելու, գաղտնիությունը արդեն չկա։ Չէ, ինչի՞։
Իսկ դուք որոշել եք արդեն ու՞մ եք ընտրելու։ Այո։ Ո՞ւմ։ Այս կուսակցությանը։ Որ այս։ Հայ։ Հայ։ Կոմունիստական։ Հայ կոմունիստական։ Կուսակցություն։ Կուսակցություն։ Իսկ կողնորոշվել եք արդեն դուք ու՞մ եք ընտրելու։ Ես դաշնակցությանը, բա ո՞ւմ պիտի ընտրեմ։ Ես հասարակ քաղաքացի եմ, հա, որ ցանկանում եմ ընտրություններին մասնակցել։ Կասեք մի կարճ, հա, կարճ, ինչու ես պետք է ընտրեմ հենց դաշնակցությանը։ Դաշնակցությունը 127 տարվա ճանապարհ է անցել։ Դաշնակցությունը 127 տարվա իր անցած ճանապարհով։ Դե ո՞նց անցավ։ Որտեղ։ Ես Քարոզարշավը։ Որտեղ է Քարոզարշավը։ Կարլ Ավետյան, վերջացր Եանջադայ հատուկ առում կոմեդիի համար։ Դե առում կոմեդին այսօր այսքանն էր։ Դիտեք օրվա վիդեո բոցը վերջում, որտեղ հիմա վերջնա, դիտեք վիդեո բոցը։ Ես արտասահմանում ասեմ ձեզ, որ իմանաք բան չեմ թաքցնում, դեկլարացիայի մեջ նել կեմ, տուն էլ ունեմ, գործարան ունեմ, տարբեր տեսակի մեքենաների միջոցներ էլ ունեմ, ստեղծել եմ կարայի մնայիմ համար, ֆրանսիան ուժեղ երկիր այնտեղ, կամ Անգլիա, կամ Ամերիկա, իմ համար իմ կյանք անեի, բայց ես էգոիստ չեմ։ Ես տենց կյանքում չեմ անում։ Բայց ով ասեց, որ ես քո ինչ-որ բան եմ անում։ Ուղղակի Բիթլզ եմ սիրում։ Մի կպի դրան պրոշներով։ Ջոն, կներես Ջոն։ Out of sight, you know where that shark bites. Բարև հեռուստադիտող, ահա եւ մենք մնացինք երկուսով, երեքով։ Խնդրում եմ գետ մեկ վարկյան հատկացրու, լայք դիր սույն տեսանյութին, բաժանորդագրվիր ալիքին եւ կոմենտ գրի, որ հետո ցույց տանք։ Մենք խոստանում ենք, որ որևէ կոմենտ չի սպրդի մեր ուշադրությունից։ Ահա վասիկ ուղարկեք նաև վիդեոներ են, որ դեմից դնում ենք դրա համար, ու անպայման չի ինչ-որ արտասահմանցներն են ու ողջունեն, ուղղակի կարակ դուք կլնեք ու լոգ դուք ողջունեք, էլի։ Ահա այսքանը ուզում ենք ասել։ Այժմ շրջվենք եւ դիտենք ձեր կոմենտները։